Երեխան բարեհաջող հայտնաբերվել է, երեխայի կյանքին վտանգ չի սպառնում այս պահին։ Ծնողները համայնքային ոստիկանների հետ երեխային տեղափոխում են ոստիկանության Մաշտոցի բաժին, որտեղ, գիտեք, դեպքի փաստով փաստաթղթեր են կազմվել, փառք Աստծու, ամեն ինչ բարեհաջող է։ Երեխան արդեն իր ծնողների հետ է։ Ծնողները, ովքեր հրաժարվեցին տեսախցիկի առաջ խոսել, իրենց շնորհակալությունն էին հայտնում մանկապարտեզի կոլեկտիվին, որոնողական աշխատանքներին մասնակցողներին եւ համայնքային ոստիկաններին։ Փառք Աստծու, ամեն ինչ բարեհաջող էր։ Մեր հերոսը արդեն իր ծնողների գրկում է։ Այս պահին ծնողները գտնվում են ոստիկանության համայնքային գլխավոր վարչության Մաշտոցի բաժնում, Մաշտոցի բաժնում, տեսնում եք, հերոսը արդեն ապահով ձեռքերում է, ծնողների բաժնի պետի տեղակալ Գևորգ Պողոսյան ուղեկցությամբ արդեն ոստիկանությունն է։ Փառք Աստծու, ամեն ինչ բարեհաջող ավարտ ունեցավ։ Փառք Աստծու։